Ռոբերտ Քոչարյան, դղյակներումդ անիծվես դու, մի բան եմ լսել, և աստված մի արասցե, եթե պարզեցի որ, Դիանա Մարտիրոսյանի ուշագրավ գրառումը։ Քոչարյան, դղյակներիդ մեջ անիծվես դու, տա աստված կորոնան քո կողքով էլ անտարբեր չանցնի տղերքի արյունը ուսերիդ վրա, ուզում ես վերացրու ինձ, սակայն ատելությունս չափ չունի, կործանելս Հայաստանս, կործանելս մարդկանց, սիրելու, հավատալու ունակությունը, փոխարենը մեծացրելս եռաբլուրը, քեզ ոնց կարա մարդ սիրի կամ գոնե հարգի, չէ, քեզ չեն հարգում, քեզ չեն սիրում, քեզանից պարզապես վախենում են քո իսկ շրջապատի մարդիկ, քանզի գիտեն, որ դու վամպիրի պես սիրում ես արյուն խմել և հագենում ես դրանից, սակայն ինչքան էլ խմես այդ արյունը, միևնույն է, վերջում սատանեն էլ խմելու է քո արյունը, և չկա այլ տարբերակ։ Դու արել ես յուրաքանչյուր հնարավոր բան, որ կործանես Հայաստանը։ Մի հատ բան եմ լսել, ու աստված մի արասցե, եթե ես դա պարզեցի, դրա համար էլ ասում եք, եթե մենք գանք իշխանության գերիներին, իսկույն կվերադարձնենք, կարակ վերադարձնեք, քանզի հենց դուք էլ երևի թե գերիներ եք պահում ձեր բունկերներում։ Ինձ հետ եթե հանկարծ մի բան պատահի ժողովուրդ, մի վայրկյան կասկած չունենաք, որ դա նրանց ձեռքի գործն է, Քոչարյան ասելիս հավատացեք ամեն բանի, քանի ես կամ, ես միշտ ատելու եմ քեզ, դու մեզանից խլել ես Վազգենին և Դեմիրճյանին, ինչ ես կարծում, այդքանից հետո ես մահից կվախենամ, չեմ վախենա երբեք, սակայն երբեք նաև չեմ էլ ների քեզ այդքան արածներիդ համար։ Գիշերը Նիկոլը ուղիղ եթերում խայտառակեց Կարեն Կարապետյանին, կապշեք, երբ իմանաք, թե ինչ է եղել։ Կարեն Կարապետյանի օրոք 2016 թվականին, երբ նա դարձավ ՀՀ վարչապետ, դրական տրամադրվածությունը, որ մենք կարող ենք դրական ուղով գնալ, զգալիորեն աճել է։ Այս մասին հունիսի 15-ի Արարատի մարզի Մասիս քաղաքում նախընտրական քարոզարշավի ընթացքում հայտարարեց երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքից վարչապետի թեկնածու Ռոբերտ Քոչարյանը։ Նա պարզաբանեց, որ այդ ժամանակ ակտիվ շփման մեջ էր Կարեն Կարապետյանի հետ։ Հետո ամեն ինչ խառնվեց իրար, սակայն ամեն ինչ կարող էր այլ կերպ ընթանալ, հավելեց Քոչարյանը։ Երկրորդ նախագահը կրկնում էր, որ 2008 թվականից հետո ընկած ժամանակահատվածում ինքը կապ չի ունեցել իշխանությունների հետ և իր դժգոհությունն է հայտնել այս կամ այն հարցի վերաբերյալ, սակայն դրանից ավել ոչինչ չի եղել։ Ես ինձ քաղաքացի էի համարում նախկին նախագահ, ես քաղաքականություն վերադառնալու մտադրություն չունեի, բայց իմ պարտքն էի համարում արտահայտել իմ դժգոհությունը, որպեսի մարդիկ չմտածեմ, որ ես առնչություն ունեմ այս կամ այն թերության հետ։ Մոտ 9 տարի 2009 թվականից մինչև 2018 թվականը երկրի զարգացման վերաբերյալ ես քննարկումներ չեմ անցկացրել այն ժամանակվա իշխանությունների հետ, հարաբերությունները սառեցված էին, հավանաբար ավելի ճիշտ կլիներ ակտիվորեն միջամտել, բայց այն ժամանակ ես մտածում էի, որ դա չպետք է դիտարկվի այնպես, որ ես խանգարում եմ ինչ-որ մեկին։ Այդ ժամանակ լինել չլինելու հարց չկար, հիմա ես տեսնում եմ, որ երկրի համար վտանգի մակարդակն այլ է, ասաց նա։ Հրաշք լուր, ադրբեջանցիները հետ են քաշվել կարևոր բարձունքից, տարածում եք բոլորդ անխտիր, ահա թե ինչ է կատարվել։ Օգոստոսի 16-ին ՀՀ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը վարչական համալիրում Պաշտպանության նախարարության զինված ուժերի և զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմին է ներկայացրել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի նորանշանակ տեղակալ Կարեն Բրուտյանին։ Այս մասին News.am-ին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Շնորհավորելով նոր պաշտոնի ստանձման կապակցության, Արշակ Կարապետյանը անդրադարձել է Կարեն Բրուտյանի անցած աշխատանքային ուղին նախկինում զբաղեցրած պատասխանատու պաշտոններին, ընդգծելով, որ մինչև այս Կարեն Բրուտյանը պատշաճ մակարդակով կատարել է ՀՀ ֆինանսների նախարարի առաջին տեղակալի պարտականությունները։ ՀՀ պաշտպանության գերատեսչության ղեկավարը վստահություն է հայտնել, որ նոր պաշտոնում ևս նա առավելագույն ջանք և նվիրում կներդնի իր աշխատանքային հարուստ փորձով, նպաստելով պաշտպանական գերատեսչությունում գնումների գործընթացի արագ և որակով կազմակերպմանը, ֆինանսական հոսքերի ճիշտ արդյունավետ և նպատակա ուղղված կառավարմանը։ Արշակ Կարապետյանը Կարեն Բրուտյանին մաղթել է հաջողություն և արգասաբեր գործունեություն։ Կարեն Բրուտյանը շնորհակալություն է հայտնել վստահության համար և նշել, որ արվելու է ամեն ինչ միասնական ջանքերով արկախնդիրները լուծելու համար։ ՀՀ պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունը օգոստոսի 22-ին աշխատանքային այցով մեկնում է Ռուսաստանի Դաշնություն, մասնակցելու Արմիա 2021 ռազմաարդյունաբերական ցուցահանդեսի և միջազգային բանակային խաղերի բացման հանդիսավոր արարողություններին։ Այս մասին News.am-ին հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Գլխավոր շտաբի նախկին պետնահայտարարություններ անում, սարսափելի է, սարսափելի է, հա, ու էլի դուք դուք ինի կարակ հաստատ, ասե կարակ դրանց խիրը տեղ դրել։ Չէ, ասե պարս պատճարով, կներեք, պարս պատճարով, ես ու չէ կարելու գնայի ոտար երկրից գեներալ բերեի։ Մեր գեներալների միջից պտի նշանակվեր։ Ընդ որում ես գլխավոր շտաբի պետ նշանակելուց առաջ խորհրդակցել եմ ոլորտի մարդկանց հետ, ասել են 18 թվին են, 20 թվին են,
ասել են երկու մարդ կա, որ այս պահի դրության պատրաստանին են գլխավոր շտաբի պետ։ Երկու մարդ կա։ Ես այդ երկու մարդկանց եմ նշանակել, ես օդի չեմ վերցրել։ Ընդ որում երկուսն են բարձրաստիճան փորձառու զինվորականներ։ Ու այսօր այդ մարդիկ հայտարություններ են անում։ Ժողովուրդ, այսքան ես ձեզնից գիտեք ինչի համար եմ ամենաշատը շնորհակալ։ Ես ուղղակի խոնարհում եմ ձեր առաջ։ Չեք պատկերացնի, ես ինչ զգացումներ ունեմ ձեր բոլորի նկատմամբ։ Որովհետև այսքան սուտ, որ ասել են իմ հասեին, չէ, բա դրա համար եմ ասում, որովհետև այդքան սուտ, խոսակցություն, որ տեղի է ունեցել 10 մարդու ներկայության, այն մարդը, որ ես գեներալ, լեյտենանտի և գեներալ գնդապետի կոչում եմ տվել, այդ մարդը 10 մարդու ներկայությամբ իր ասածից հրաժարվում է։ Ես չէի ուզում ասեի, բայց այսօր էլի առիթ կտամ, թողելի հայտարություններ անեն, ինչքան խոսան, այնքան լավ։ Օնի Գասպարյանը դեռ Շուշիի համար պատասխան, ինքը ինձ պետք է ինչ է, դատարանում պետք է բացատրի, թե Շուշի օգնության հասնող խումբը ինչի է երկու օր ուշացումով, օր ու կես ուշացումով տեղ հասել։ Բայց սա ուրիշ թեմա է։ Ես գիտեք ինչ, բոլորն իսխալ են գործում, մեր քաղաքական հակառակորդները, ինձ թվում է, թե նոյեմբերի 9-ից հետո, ինձ թվում է, որ ես անդադ խուսափելու եմ տարբեր դրվագների մասին խոսալուց, ինձ ինչքան բարձր հայտ, ես ասելու եմ լավ եք, ոչ, մենք ձեզ հետ միասին այս պատմությունը մինչև վերջին դետալը պետք է բացենք, մինչև վերջին դետալը։ Ինչը պատասխանել է ձեր որակումների, թե ով է կապիտուլյանտը և ով է հողատուն, իսկ մենք շարունակում ենք նիստը և քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյան, լրություն դահլիճում, չէ, դուք տեղից խոսացեք, շնորհակալություն, ելույթ ունենում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարը, խնդրում եմ լրություն դահլիճում, երբ որ ասում եմ լրություն դահլիճում, կրքեր եմ ոգով, լրություն դահլիճում, նախազգուշացում տիկին Խամոյանին և պարոն Ռուստամյանին, շնորհակալություն, շարունակենք, խնդրեմ, լրություն դահլիճում, կարամ, դավայով չի, կարամ, լրություն դահլիճում, այսինքն, լրություն, Նարեկ, հանգիստ, լրություն դահլիճում, պարոն Ռուստամյանին,